Մեր տանն ունեցած վերջին խոսակցությունից հետո հարգամանեցի, որ առանձին խոսենք։ Միակ բանը, որ մտածում եմ, ինձ թվում է, որ Բելլան ինչ-որ կարևոր բան ընդդակցել։ Իսկ ես կարող եմ տեսակցությունից հրաժարվել։ Ինչի՞ ես հրաժարվում, աղջիկ։ Կարող ես լավ լուրով եմ եկել։ Հետո հոշմանելու ես, որ ինձ չես լսել։ Ինչ ես անում։ Ոչ չեմ անում, եկենում կանոչը սու երեխու տեսակությանը։ Ինչ ես ուզում։ Ուզեմ ասեմ, որ ժամանակ ունեմ։ Ո՞նց ես։ Եկել եմ, որ խոսենք։ Ուղղակի չգիտեմ, որտեղից սկսեմ, որ ճիշտ լինի։ Երեք նամակ Բելլայից, այսօր, Armenia TV-ի եթերում։